նայեցի այսօրվա ծեծկռտուքը քաղաքապետարանում ու մեղմ ասած զզվանք ապրեցի պրոստը։ Փաստացի ժողովուրդը, քաղաքացիները Երևանի այդ օր համար էին, հա, ձեզի այնտեղ որ դուք այնտեղ հայտնվիք, ռոճիկ ստանաք, ձեզի լավ զգաք, ինչ որ ստատուս ունենաք ու այսենց խայտառակեք, հա, ելնեք իրար տաք, այնտեղ կանայք իրար, եսի ինչ են իրար վրա շպրտում, լրիվ այսենց պազարնի վիճակ եք կառուցել պետական համակարգը, հա։ Էդա հա ձեր բանը։ Էսքան եք դուք սիրում Հայաստանը, Երևանը, հա, այդ ձև եք սիրում, որ էս ձև խայտառակեք կսաղիս։ Էս ինչ եք կառուցել դուք։ Դուք вообще վև եղաք որ այդպես բան անեք հենց պետական համակարգում։ Ձեզի այդ օր համար քվե են տվել, որ դուք իրար ելեք բան անեք, ծեծեք, մի հատ է սա համացանցով էդի տարածվի։ Հա, այդ օր համար зарплата կստանաք, ձեզ վև է այդ իրավունքը տվել։ Ժողովուրդը այդ ձեն որ տվել, այդ օր համար չէ տվել ձեն։ Այ անթասիբներ։ Կամ աշխատեք, կամ հելեք սիկտիր եղեք այդտուց։ Դուք այդ իրավունքը չունիք, այդպես խայտառակեք պետությունը։ Դուք պետություն եք ներկայացնում, Երևան քաղաքն եք ներկայացնում։